Դառել ենք երկրով մեկ բոմժ, կատարյալ բոմժ։ Որտեղ երթում ենք, արդեն ամաչում ենք, ասենք, որ հայ ենք, որ հայ անունը լսում են, փախչում են, այսօր ամաչում ենք, ասենք, որ հայ ենք։ Էս ի՞նչ ա կատարում, ուր երթում ենք տուպիկ, ուր երթում ենք տուպիկի առաջ, ոչ Հայաստանում ա ինչ-որ մի ստրուկտուրայում հեռախոս աշխատում, որ զանգես, մի հատ պատասխան իմանաս, ոչ է Ռուսաստանում։ Չեմ հասկանում, ում կարելի ա դիմել, ոնց անել։ Բանում, Արմավիրում բռնել են 92 օրյանի, 2 օր ավել անցած մնացել են բանում, Ռուսաստանի տարածքում։ Նախ ես այդ 90 օրվա համար ոչ մի բան տեղյակ չեմ եղել։ Երկրորդը, 2 օր, ընդամենը 2 օր ցույց եմ տալիս, որ հիվանդանոց Արմավիր քաղաքում պառկած եմ եղել, 7 ոսկոր ստե ջարդած, կողային ոսկորները, թիկունքս ջարդած։ Էս վիճակին երթում ենք, հաց ենք ուզում աշխատենք մեր համար։ Ուրիշի չխնդրենք, ոչ մի բան չանենք ուրիշից, ոչ մի բան, ոչ դեպուտատի աթոռ ենք ուզում, ոչ ես իմ նախագահի աթոռ ենք ուզում, ոչ մի բան, ուզում ենք մենք պրոստը աշխատենք մի փոքր մեզի թե ու թիկունք, զանգել եմ, եռել եմ, զանգելով բան հայկական դեսպանատուն հեռախոս վերցնող չկա։ Ոչ մի տեղ, ոչ մի ձևի աջակցություն չունենք։ 150 հազար դոլարի ապրանք ա մեջը, թողել եմ մի սուտքից ավել մեքենան, փողոցները լավ ա, Արմավիրում ընկերներս խաբարեց եկան ինձ հանեցին։ Կալանավոր է տարել են, արա իմ արտակ սպանում չեք տանում, արա ինձ ուր եք տանում։ Ձեզ են կալանավորել։ Դու տանես, դες, հիմա 2 օր անցել ես, всё, դու բանը, զապետ տակ ես, դու կալանավոր ես, всё։ Ինչքան է պահել։ Հա? Ինչքան է պահել։ Մի սուտքի չափ պահել են, էլի պահելու են իրանք ինձ, ավտոմատիկ կմնար, ինչ կլներ չես իմանում, մի սուտքի չափ պահել են ինձ, 2000 ռուբլի շտրաֆ եմ վճարել, ու ինձ էլ 2 շաբաթ ժամանակ են տվել, որ երկիրը լքեմ։ Լավ անգերներ ունեի, բան ունեի, հարցը ոնց ինձ օգնեցին, աջակցեցին, թողեցին, ես անտերը տվեցին, ինձ թողեցին։